Հարյուր սիրելի հերոստատի դող, հարյուր սիրելի գործընկերներ, ցեցհեդե շաղիկ։ Եվ այսօր պիտի պատրաստենք պաստայի տեսակ, որը շատ հայտնի պաստաներից է աշխարհում, պաստա ալյա վոդկա։ Անշուշտ փենն է պաստա պիտի օգտագործեմ, ես փեննեյով եմ անելու, սո փենն է ալյա վոդկա ենք պատրաստելու այսօր։ Իսկ փենն է պատրաստելու համար կամ փենն է ալյա վոդկա պատրաստելու համար ցեզ ասեմ ինչ պետք է։ Մեզ պետք է ամենեն առաջ ամենակարևորը ասեմ, փենն է, ես օգտագործել եմ այդա Աբրանկանիշի փենն, անշուշտ կարող եք ուրիշ տեսակի պաստաներ էլ օգտագործել, օրինակ գրիկատոնի կամ ուրիշ տեսակի իտալական պաստաների տեսակներ։ Այսօր ես օգտագործել եմ այդայի փենը։ Ուրեմն, ես ասեցի, ըստեղ ունենք մի ճաշի գտալ կամ 1.5 ճաշի գտալ լոլիկի խույս կամ մածուկ, մի բաժակ կամ 200 գրամ fresh cream, կարող եք ուրիշ կրեմ էլ օգտագործել, կարևորը հաստ cream լինի, heavy cream լինի։ Ստեղ ունենք շատ փոքր կարակ, այսօր դե թույլ կտանք մենք մեզ ամենավերջում մի հատ տանենք, սենց ավելի համեղ լինի։ Մի քիչ ունենք parmesan բանիր, արդեն քերած պատրաստենք։ Ստեղ ունենք մի քանի հատ ծխտոր, օգտագործել ենք 2 հադամյան։ Ստեղ ունենք շատ հետաքրքիր, արդեն շուկայում գտնում եմ շալոտ սոխերը, դե հիշում եք անցյալ էպիզոդին ասել էի, որ այստեղ շատ տեսակի սոխեր չկան, ոնց որ հազիվ ասեցի, շուկայում հայտնվեց ուրիշ տեսակի սոխեր, սո ունենք Հայաստանում շալոտ սոխեր այլևս։ Այստեղ ունենք բեյզիլ, իտալական, մի քանի հատ օգտագործել ենք եւ մի հատ էլ շատ գծու չիլի բղբեղ ունենք, որը օգտագործել ենք քարոտ կամ գես։ Նայած այդ վարգյանի կաչությանս։ Այստեղ ունենք վարդակույն բղբեղներից ամենավերջում պետք է օգտագործեմ կոտանից եւ ունենք ֆլեյքները կոտանից, որը մի թեթև սխտոր ունի մեջը եւ աղ։ Այստեղ մեկ մամորացա, որ կարևոր է, բայց չեմ մորանա, վոդկա ունենք մի քիչ, օգտագործելու ենք մոտավոր 2-3 ճաշի գտալ։ Ամենա։ Որտեղից սկսենք ուրեմն։ Ես միջայլոց կացան արդեն միացրել եմ։ Եվ ջուրը երում է։ Ես կամաց-կամաց կարող եմ ավելացնել մեր փենը։ Ես բաղադրադոմսի չափսերի համար ես օգտագործել եմ 2 բաժակ պաստա։ Բաժակ ավելացնում եմ։ Մի թեթև ցիտաբտրից հետ ենք ավելացնում մեր պաստայի ջուրին եւ մի թեթև աղ։ Այստեղ ցկեն կարողա պետք լինի մեզ։ Եվ հիմա ինչ ենք անում։ Փակում ենք, թե թեթև խառնեմ։ Փակում եմ։ Սիրելիներս, միջև որ մեր փաստան եփի, արդեն մենք հաշվարկել ենք, կսկսենք սոխերը չարտել եւ կսկսենք մեր սոսը պատրաստել, հետո կվերցնենք մեր փաստաները եւ կտնենք մեր սոսի մեջ։ Վերցնում եմ մի հատ այսպիսի կացա, որ ինչ որ մարենք, արդեն ուղակի մեջը տնենք։ Սոխերը կտրատելու ենք։ Կարող ենք այսպես մի թեթև մի քիչ վերևից եւ մարացնենք։ Կարող եք անշուշտ, եթե շալոտ չգտնեք, կարող եք որևէ մեկ սոխ օգտագործել, սպիտակ, թեղին, կարմիր, ինչ կլինի։ Ես ուղղակի excited day-ի անպայման ուզեցի շալոտ օգտագործել, որովհետև գտել եմ նոր շուկա։ Շատ եմ ուրախանում, երբ որ նոր բաներ եմ գտնում շուկա, որովհետև միշտ ասում եմ, որ Հայաստանը կարա ամեն ինչ էլ ունենա, այսինքն նույնիսկ մենք ցանենք կամ չցանենք, նույնիսկ դրսից բերենք։ Եվ մեր գլիման գները, որ ամեն ինչ ունենանք, ինչի՞ չէ, որ ամեն տեսակի մթերք ունենանք։ Մարացնում ենք։
ունենք սոխերնիս։ Հիմա որովհետև մեր սոխերը պատրաստ են, մենք կարող ենք սկսել սոթե անել, այսինքն դպագել։ Ավելացնում եմ մի քիչ փոքր չէ, մի քիչ շատ ցետ, այսինքն քառորդ բաժակ։ Ավելացնում եմ մեր սոխերը։ Ուպս, շատ արագ արդեն գտականա։ Մի թեթև խառնում եմ։ Մի հատ խառնում եմ և վերցնում եմ մի հատ ծխտոր։ Ուրեմն ես ասել եկամ երկու հատ փոքր կամ մեկ հատ մեծ, կարող ենք այսպես քերել մեր խառնուրդի վրա։ Միջև վերջ։ Միջև վերջ եմ հաջողացնի, որպեսի չվնասվեմ և վերցրում ենք ասի։ Բոլոր սոխը վերցրեցի, սխտորը, սորի, մի հատ խառնում եմ։ Եվ ինչ ենք անում, ամենայն առաջ ֆլեյքսներ ենք ավելացնելու։ Կոտանից և աղ։ Մի փոքր խառնում եմ, այդեն սոխը պատրաստվում է, ես կարամ չիլին կտրատեմ։ Վերցնում եմ ես կան չիլի բեղբեղից և մարացնել եմ։ Անշուշտ էսի օպշնել է, կարող եք, եթե չեք ուզում լինի, կարող եք չիլի չոգտակործել, պայման չէ, որ բեղբեղ տնեք, չնայած ինքը ալավոտքան միշտ գծույա լինում, բայց դե կարող ենք փոփոխել, ոչինչ, ավելացնում եմ և մի հատ խառնում եմ, յամի, արդեն շատ լավ է։ Հիմա ավելացնելու ենք լոլիկի մածուկը։ Մի թեթև խառնում եմ սոխի հետ։ Եվ հիմա ոտկան պետք ավելացնենք, մի թեթև խառնում եմ, ավելացնում եմ, միշտ որ խմիչքն ենք ավելացնում, իրենք ավելի համերը իրար են բերում և սկում եք, որ խառնաշփոթ է դառնում, մի քիչ կարող ենք կամացացնել։ Ստեղ ունենք fresh cream-ը, մի փոքրել ենք խառնում, մի հատ պաստային նայենք, արդեն կրեթե պատրաստ է։ Ուրեմն ավելացնում ենք մեր fresh cream-ը կամ որևէ մեկ կրիմի տեսակ, որ դուք օգտագործում եք, դուք ուզում եք հիմա համերը ես ամեն ինչին, մի հատ երևակայեց ենք, նայք, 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 յամի, ով որ տիդում է հիմա, երևի արդեն այսօր կպատրաստի, որովհետև անհնար է, որ այս համեղությունը դուք չպատրաստեք այսօր, այս կան հեշտ ուտելիք, պաստայով, չկա, կարծեմ չկա, ահա, գրեթե մեր սոսը պատրաստ է, ես ուզում եմ էլ մեր պարմեջանը մի քիչ մեջը տնեմ, մի քիչ էլ դուրսի թողնեմ, այսինքն վերջավորություն, մի փոքրել եմ խառնում, յումի, օքե, պաստան արդեն կարող ենք ավելացնել,
փոքր խառնում ենք շատ արագ եւ հիմա կարակն ենք ավելացնել։ Թեթև թողում ենք եւ այստեղ ուրեմն մի թեթև սև բարբեր եմ ավելացնելու։ Կարանք ամենավերջում են ավելացնեն, կարանք մի հատ էլ այս ստեպում։ Մի փոքր խառնում եմ, արդեն պատրաստ է մեր պաստան։ Իմիջայլոց մենք կարանք երկու կտալ պաստայի չուրից ավելացնել մեր պաստային, որպեսի սոսը ավելի հետաքրքիր լինի։ 3-4 էլ կարա լինի, դե աչքի չապով դուք կարակ ավելացնեք, որպեսի սոսը փանակ։ Այսպես արդեն մեր պաստան պատրաստ է, պեննե ալա վոդկա, ալա շաղիկ, ինչպես կուզեք անվանեցեք։ Ահա, պերում եմ մի հատ այսպիսի ափսե և մեր պաստայից կնում եմ, ինչ հետաքրքիր ստացվեց գույները։ Պաստան դրեցինք մի քիչ բեյզիլ վրա, կարող ենք նույնիսկ, քան որ ինքը շատ մեծ է, մի թեթև ավելացնել։ Եվ պարմեզան։ Շատ չեմ տունում, որ չպաղեմ այս կեղեցկությունը։ Եվ մի քիչ է լեսիմ ամենա ֆեյվորիտ բրբերներից։ Դե ինձ սիրելիներս, տեսակ ինչքան հրաշք ուտելիք ենք այսօր պատրաստել, չնայած ամեն օր մենք հրաշք ուտելիքներ ենք պատրաստում, գիտեմ, ձեր նամակները կարդում եմ, շատ լավ բաներ եք գրում մեր առավոտ լուսայի մասին, համեղ առավոտի մասին, իմ մասին և մեր ճաշերի մասին։ Հուսամ 2022-ին ավելի կզարմացնենք ձեզ մեր համեղություններով։ Ուրեմն, ձեզ բարեխոժակ եմ ախտում, անպայման կպատրաստեք պաստան, այս պաստան, պեննե, ալա վոդկան, տեսակ ինչքան քիչ ապրանքներ էլ պետք և այսքան համեղություն, այսինքն մի 5 րոպեից 10 րոպեա պետք ձեզ, որ այսքան համով ափսե պատրաստեք։ Ձեզ լավ օր եմ ախտում, ցտեսություն։